Պարոն Պետրոսյան, հավանաբար ես հարցը պետք է ուղղեի հիմնական զեկուցողին, բայց ուշացման պատճառով ստիպված պետք է ուղղեմ ձեզ։ Հարցս վերաբերում է հետևյալին. Գործող օրենքով մինչև 1000 քառակուսի մետր էր նախատեսված վաճառությամբ ձկնաբուծական տնտեսություններին, հիմա որոշվել է 5000 քառակուսի մետր։ Առաջին հարցս հետևյալն է. Ինչ որ թվային հաշվարկներ կան այս 5000-ի տակ դրված, թե պատահական թիվ են դրված կամ նույնականացված է պարզապես ձկնաբուծական տնտեսությունների հետ, որովհետև կառավարության բացասական կարծիքում նշվում է, որ 1000 քառակուսի մետրն էլ բավարար է։ Իհարկե, այս հարցը նաև կառավարության ներկայացուցիչն էլ կուղեմ, ինչի հիմա վրա է հաշվարկը, որ իրենք համարում են բավարար է 1000 քառակուսի մետրը, իսկ